Փետրվարի 4-ին Գևորգյան հոգևոր ճեմարան այցելեց ամերիկահայ գործարար Ջոն Փրիջյանը, ով ճեմարանին նվիրաբերել է 30 համակարգիչ և անհրաժեշտ պիտույքներ։ Ջոն Փրիջյանն ապրում է Լոս Անջելեսում, աշխատում ներդրումային մի կազմակերպությունում, գործի բնույթով հաճախ է ճամփորդում։ Հայաստանում քիչ է լինում, բայց աշխատում է չկտրվել հայրենիքից։ Սիրում եմ այս երկիրը, սիրում եմ եկեղեցին։ Մի առիթով հանդիպեցի Մայրաթորի հոգևորականներից Տեր Պարուիրին։ Ասացի, որ ուզում եմ փոքրիկ նվեր անել։ Առաջարկեց հանդիպել Գևորգ Եպիսկոպոսին, տեսնել ինչ կարիքներ կան ճեմարանում։ Ճեմարանը համակարգիչ քիչ ուներ, եղածն էլ հին էր, երբ Ջոնը տեղեկանում է, որ 100-ից ավելի ուսանող կա, տեսուչի առաջարկով որոշում են համակարգչային լսարան ստեղծել։ Կարծում եմ, երբ նվիրում ես ճեմարանին, դա անում ես ոչ թե ինքդ քեզ համար, այլ երեխաներիդ և նրանց երեխաների համար։ Հուսով եմ միշտ այնքան հաջողակ կլինեմ, որպեսի կարողանամ օգնել։ Երբ Հայաստան եկա, մի միտք էր պտտվում գլխումս։ Երբ երիտասարդ էինք, շատ կարևոր մի բան կար մեզ համար՝ ազատ անկախ Հայաստան ունենանք։ Հիմա, երբ տեսնում ես ընդամենը 20 տարվա պետությունը, հասկանում ես, որ պետք է ազատ անկախ և զորավոր։ Եվ այդ ուժը սկսվում է այստեղ, այս ճեմարանում և մեր եկեղեցում։ 30 նոր համակարգչից 11-ը տեղադրվել են համակարգչային դասարանում, մնացածը նորաստեղծ ընթերցասրահում։ Հայաստանի մակարդակով կարելի ասել, որ լավագույն տեխնիկան այսօր Գևորգյան ճեմարանը, որը պիտի նպաստի, որպեսզի և մեր ուսանողների համակարգչային գիտելիքները խորանան, ճիշտ կրթություն ստանան այդ ուղղությամբ, ինչպես նաև որ օգտագործեն այդ համակարգիչները իրենց էսսեները, դիսերտացիան և այլ հետազոտական աշխատանքները հաջող կերպով իրականացնելու համար։ Այս տարի Գևորգյան հոգևոր ճեմարանը նշում է հիմնադրման 140-ամյակը։ Հոբելյանին ընդառաջ Վեհապար Հայրապետի օրհնությամբ բարեփոխվել են բակալավրատի և մագիստրատուրայի ծրագրերը։ Տեսուչի խոսքով իրենք լիովին պատրաստ են նաև ասպիրանտուրա բացելուն։ Ծրագրերը կազմված են և սպասում են հայրապետական օրհնությանը։ Վերջին տարիներին ճեմարանի սաների համար կազմակերպվել են համակարգչային տարբեր դասընթացներ։ Ճեմարանի վերազինումը համակարգչային նորագույն տեխնիկայով կհեշտացնի ուսանողների ուսումնաաշխատանքային գործընթացը, կարծում է 5-րդ կուրսեցի Էդգարը։ Վերջին տարիներին համակարգչային գիտելիքները մեր ավելի են, այսպես ասած, զարգացել, թե տեսական, թե գործնական առումով։ Իհարկե, առաջ մենք ավելի շատ գործնական մեր սեփական համակարգիչներով էինք օգտագործում, բայց դասընթացը ճեմարանը կապահովի նաև ինտերնետի հնարավորություն որոշ վերապահումներով։ Անհասանելի կլինեն սոցիալական և այլ ժամանցային կայքերը, որպեսզի ոչինչ չխանգարի ուսանողներին կենտրոնանալ ուսման վրա։ Հերմինե Հակոբյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։